esquecer outra voquie, mais esquecer outra merjogurti, havakagan havatkin, havakagan vejagamtian, havakagan desilkin, o hayreniki, o havatki hamar, arun tapenu, merjogurti, kidagits, vadagutian. Ոքին մրնացնով, թվագան է, կենթանի ներկայություն է մեր ժողովրդի կյանքեն ներս։ Այսօր երբ մայիսի 28-ի խորհրդին ու պատգամին անգամ ևս գնայինք, երբ կփորձենք մեր կյանքին սևերագետը դարձնել, երբ ութենքեր դուզեն որ մեր կյանքի մեջ թարնան ներկայություն, իրենց ոգեղեն ու հավերժած հայն պատկամով, առաջին մեծիտան ընգիլիկյո կաթողիկոս, արեքին առաջին Հովսեփյանց կաթողիկոս, որ 1918-ին սովորական հոգևորականի սահմաններեն դուրս գալով, երբ ճշմարիտ հոգևորականի ոգիով ու հավատքով, բազմ հավատով ու բազմ հայրենիաց, մեր զինվորներուն հետ եղավ, հերոսներուն հետ եղավ, մեր ժողովրդին հետ եղավ, Սարդարավադի ճակատամարդի մեջ ոգի, հավատք ու կամք ներարկելով մեր ժողովրդի զավակներում, և այսօր յուրաքանչյուր հոգևորական այս գիտակցությամբ պետք է իր կյանքը ապրի, և վերածելով հավատքի կյանքի, հայրենիքին ու հավատքին համար, ինքնա զոհովության կյանքի։ Երկրորդ դիվարը Արամ Մանուկյանն է, Արամ Մանուկյանը, որ ինչպես քիչ առաջ լսեցիք, հայ ժողովրդին հավատքը ու կյանքը արտահայտող գեցվածքով, հերոսական գեցվածքով սավ, Երևանը չեմ բարբեր, Երևանը խորհրդանիշ էր, որպես մայրաքաղաք, մեր ժողովրդի ինքնության, մեր ժողովրդի հզորության ու քոյության։ Եվ այսօր մենք որքան կարիք ունինք Արցախեն, Հայաստանեն, սկսյան ինչև ըսպյուրք, այնպիսի ղեկավարներում, որոնք կարենան իրենց քաղաքական ու թիվանագիտական իմաստության շարախել մեր ժողովրդի մարդական ոգին, այսօր Ղարաբաղի լեռներում վրա նոր իմն Սարդարաբադի պատերազմ տեղի ունենա, նույն ոգիով, նույն հավատքով ու վճռականությամբ, նույն թշնամին մեր ժողովրդի գուզե մեր իրավունքները բռնապարել, սակայն չի գրնար, պատմությունը վկան է, որ երբ իրավունքը չի դրվիր, իրավունքը կարդվի, իրավունքը գարնվի ի պահանջելարգին արյան վկայությամբ։ Այսօր Ղարաբաղի մեր հերոս տղակը նույն ասվոքիով կգրվին, սելով Ղարաբաղը մեզի կպատկանի, Ղարաբաղի անկախությունը մեր ժողովրդի իրավունքն է և ոչ ոք կնախլել, այս գիտակցությամբ Ղարաբաղի հերոս տղակը
سردربادی و کیان یه گرگین سراب سردربادین میرواز نوین یرکاب پیس من چنگان من میشگنگ من چهانکان کرد بکنگ یردن زنکه آزنکه برمیر بکو برد کدن بزیدن انگیلی گو گتوگ گسوسیان به هوایرن Գողջուն ենք հայրապետական օրդությամբ, նոր օրերու սարդարապատի պատերազմը մղող Արցախի մեր հերոս տղակը։ Հո Արցախի ժողովուրդը իմանա, որ մենք Փարին ամբողջական իմաստով Արցախին հետ ենք, Փարք Հազար պարկ, մայիս 28-ը գերդած մեր ժողովուրդի զավակներում, ապրի, հազար ապրի, հայրենի մեր ժողովուրդը, Արցախի մեր հերոս տղակը, աժմ եմ միշտ և ավիդյանս ավիդենից ամեն։